Հայաստանի 1000 խոշոր հարկատունների ցանկում 2021 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսների տվյալներով 44-րդ հորիզոնականը զբաղեցնում է կենսաղային էլեկտրատեխնիկայի վաճառքով զբաղվող VLV Center սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 3 միլիարդ 79 միլիոն 86 հազար դրամ հարկեր և ծուրքեր, մասնավորապես 1 միլիարդ 346 միլիոն 220 հազար դրամ վճարել են հարկերի գծով, 1 միլիարդ 732 միլիոն 866 հազար դրամ մակսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 282 միլիոն 852 հազար դրամ շահութահարկի գծով է վճարել, 116 միլիոն 149 հազար դրամ եկամտահարկի գծով, 2 միլիարդ 41 միլիոն 654 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 638 միլիոն 431 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են մուտքարել պետական բյուջեը։